Ամերիկայում իրենց տները վաճառեին եւ գան Երևանի տներ։ Քանի հոգի էի վերջո եկավ Երևանի տուն գնեց տեղի, բայց եկան։ Այո, անշուշտ գալիս են։ Բայց հիմնականում մարդիկ ցանկանում են գալ Հայաստան, բայց չեն կարողանում կողմնորոշվել վերջնականապես, որովհետեւ դեռևս ունեն մտահոգություններ, լուրջ մտահոգություններ Հայաստանում տիրող ոչ այնքան կայուն քաղաքական եւ տնտեսական իրավիճակի հետ, որը բացառապես կապված է արտահերթի ընդրությունների իրենց պահանջով, հետեւաբար նաեւ ինձ հետ անհատական շփումներում մեր առջև քննի են դրել, այսինքն ոչ միայն ՀՀ քաղաքացիներն են այդ քննիը ձևակերպել շատ հստակ որպես հանրային ու համաժողովրդական պահանջ, այլև Սփյուռքի մեր հայրենակիցները, ասում են, խոսում եք հայրենադարձության մասին, խոսում եք ներդրումների մասին, բայց մենք այսօր վստահ չենք, որ մենք ներկայացված ենք որենց դիմում, հետևաբար շուտապույտ արեք արտահերթ քաղաքական ընտրություններ, որից հետո մենք շատ ավելի գործնական պրակտիկ կարող ենք խոսել կոնկրետ թվերի մասին։ Այսինքն այս մարդի կարծիքն է հաշվի առնում արտահերթ ընտրությունները այսքան արագ կազմակերպելու։ Նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հստակ սահմանված պահանջն է, սակայն Սփյուռքում այդ պահանջը ունի սատար, Սփյուռքի մեր հայրենակիցների կողմից հստակ եւ կա կոնկրետ ոգևորություն հեղափոխության, սակայն ասում են, որ հեղափոխությունը որոշակիորեն կիսատ է թողնված եւ այն լիարժեք կլինի միմիայն նոր խորհրդարանական ընտրություններից հետո, եւ ընդհանրապես էական չէ, թե արդեն խորհրդարանական ընտրություններից հետո որ ուժերը կլինեն կառավարությունում, որովհետև վստահ եմ, որ առնվազն վարչապետի, նույնիսկ որպես ժամանակավոր պաշտոնակատար վարչապետի պաշտոնում Նիկոլ Փաշինյանը ամեն բան կանի, որպես նոր ընտրություններ անցնեն ազատ, հարցար, թափանցիկ, հետևաբար այդ պարագայում ով էլ լինի արդեն խորհրդանու մեծամասնություն, մենք ինքներս էլ կընդունենք այդ արդյունքը։ Որ կան ներդրողներ, ասում եք նաև ներդրողներ, կան ներդրողներ, կան որոնց հետ դուք անձամբ շփվել եք, խոսել եք եւ այլն, ովքեր սպասում են արտահերթ ընտրությունների։ Հիմա հստակ ձեզ ասեմ, ԱՄՆ-ում հատկապես եւ Եգիպտոսում, որովհետեւ ես հասցրել եմ լինել 6 համայնքներում, հա, խոշոր համայնքներում, հատկապես եւ Ֆրանսիայում։ Եվ սա միայն ինձ հետ շփումներում չէ, այս ուղերձները, որ մեզ եկել են, վարչապետը որ երկիր էր այցելում են եւ համայնքների հետ հանդիպումներ է ունենում, խոշոր ներդրումների մասին է խոսքը, խոշոր միլիոնավոր դոլարների ներդրման համար կա հստակ սահմանված պահանջ մեր առաջ, ասում են ընտրություններից հետո կխոսենք ավելի կոնկրետ։ Այսինքն